Որոմ օրանոցը մարդիկ են մնում, եթե ինչ որ կարիք կա, այսօր առաջ հերթին հարկավոր բոլորը տեղակ լինեն, այսօր ասենք թե քայլերը պետք է ամեն մեկը գիտակցելով ինքնապաշտպանության, ասենք թե զգալով ջերմությունը չշփվի մարդկանց հետ, ախտահանելով, լիարժեք առաջ քայլեր սա, իսկ մնացածը ինչ որ պետք է լինի, մենք պատրաստական ենք, այնպես որ այդ ֆիքսացիական դրության անհրաժեշտություն տեսնում եք։ Դե իհարկե, այսօր ամենակարևորը այսօր ժողովրդի առողջական վիճակն է, որ պետք է առաջ հերթին ապահովի ժողովրդի առողջական վիճակը եւ պետք է կարանտին եկածներին պետք է դիմավորեն, բայց 14 օր կարանտինի մեջ պետք է պահեն, մեկուսացնեն։ Ես ասում եմ որոշ տհասներ, իմ ասածը Ծառուկյանը կարանտին ասել։ Ծառուկյանը սա ասել, Ծառուկյանը այն ասեց, ինչ որ նորմալ ցանկացած մարդ դա պատկերացնում որ 14 օր առաջ այդպես, այդպես լիներ, որցե մի բան վարակը եկելա Իրանից եւ եկելա Իտալիայից, որը շփվելով եւ կոլեկտիվում, եւ ընտանիքում, եւ դպրոցում, եւ հարսանիքում, որը տարածվելա։ Այլ մարդիկ պետք է գործ կատարեն։ Հիմա ամենակարևորը ասողին լսողը պետք է։ Պատարկյան, իսկ դուք ինչ քայլեր եք արել, օրինակ ասացիք, կարանտինի մեջ պետք է պահեին եւ այլն, ձեր, հա, քանի որ ունեք մի շարք բիզնեսներ, ձեր ընտանիքը բիզնեսով է զբաղվում, ձեր աշխատակիցների անվտանգությունը այս ընթացքում։ Ուրեմն, աղջիկ ջան, դու անընդհատ հարցեր ես ուզում տալ, չգիտեմ դու որտեղի ձեր ընտանիքը բիզնես, մենք տվել ենք կառավարման եւ բոլորը բարեխղճորեն, որը տվել ենք հանրարարված, դուք առաջինը, ուրեմն առաջինը բարի պետք է լինի, որ բոլոր տեղերը ըստ ասենք թե կարգ կանոն պահելով ավտոբուսներ, որ Հայաստանում ոչ մի տեղ ավտոբուս չի ախտահանվել, դուք նայեք թե չեք նայել, որ մենք բոլորը, դա ոչ թե ինչ-որ պետությունն է մեզ ասել, այլ մենք բոլոր քայլերը կատարում ենք, ասենք թե ախտանելով, մաքրելով, աշխատանք կատարելով, ոչ թե միայն մենք խոսում ենք, այլ մենք գործում ենք, եւ ասեմ Հայաստանում այսօր 3 օր այդ գործողությունները, որը կատարում է, հենց սկսած, ասենք թե մեր կառավարիչները, որտեղ հանձնարարել են, բայց ուրիշ ոչ մի դեր կուսակցության падգամավորները չեք հետևում կառավարության հորդորներին, ոչ դիմակներ եք գրել, ոչ ձեռնոցներ, այս բանը տեսնում ենք, որ падգամավորները նույնպես մի մասը, բայց падգամավորը մի մասը կրում, մյուս հիմա վստահ չի գրել, հիմա հա ուրեմն հիմա նորից եմ ասում, այսօր հիմնական խնդիրը սա արդեն ամբողջ մեր ժողովրդին է վերաբերվում, որ ամենակարևորը կախված է մեզնից, ամբողջ հայ ազգի ժողովրդից, որ բոլորը պետք է ուշադիր լինեն, մտածելով որ իրենից չվարակվի իր հարևանը, իր ընտանիքին, ավելի մի քիչ ասենք թե սպիրտով լվացվելով, կարգավորելով, տակություն ունի ասենք ինք հարաստանը, եւ ամենից կարգավորի չկարգավորում խնդիր չկա, բայց բոլորը գիտակցելով լրջորեն պետք է մոտենան, այլ ամեն մեկը իր պատասխանատվությունը իր վրա դնելով բոլորը մեծից փոքր, եւ ամեն ինչը կար ժամանակում կավարտի եւ կարճանա։ Պարոն Սարգսյան, այնուամենայնիվ տնտեսությունը ինչ վնասներ կարող է կրել այս իրավիճակից եւ իշխանության քայլերը ինչպեսին պետք է։ Օրեմ այդ հարցին ես պատասխանեցի, մեկ անգամ եւս պատասխանեմ, այսօր առաջնային ամենակարևորագույն քայլը, որ այսօր պետք է որոշում կայացվի, հանձնարարություն տրվի ամբողջ բանկային համակարգին, բանկային ասենք թե տոկոսները, վարկերը, որ վճարումները պետք է սառացվեն 3 ամիս ժամկետով, որ մենք կարողանանք գոնե մենք ինչ ունենք պահենք, երբ որ արդեն ավարտվի այս հիմնական այս կորոնավիրուսի համաճարակը ավարտվի, նոր մարդիկ հնարավորություն ունենան նորից շարժվել։ Եթե դուք պատկերացեք, ասենք ես 3 ամիս մարդը գումար չի վաստակում, չի կարողանում, թե էլ ոչ պետք է ապրի, դա չգիտեմ, այլ համենայն դեպս նա այդ վճարումները կատարի, լրիվ քանդվի, կավերվի, այլ պետք է այսօր իրենք դադարեցնեն եւ մայր գումարը, եւ տոկոսները սառեցվեն, ոչ մի տոկոս չավելանա եւ ոչ մի վճարում չլինի, մինչեւ մարդիկ կարողանան ասենք այս համաճարակը երբ որ ավարտեն, նոր աշխատանքներ սկսեն, ասողին լսողը պետք միշտ էլ ամենակարևորը պետք է մարդիկ միշտ ոչ թե ամենագետներն են, նայելով իրականության մեջ աշխարհում ինչա կատարվում, ոչ թե նայն օ այսօր արևա, լավա եղանակ արևը դուրս է եկել, այս համաճարակը վերանալու։ Բայց արևը ասում նախարարն ասում էր, որ կարող է ոչնչացնել։ Դե սա դարը դուրս է գալի, կը ոչնչացնի երբ ասողին լսողը պետք, եւ ոչ թե արդարանան։ Թե նախաձեռնած քայլերից գող եք բացառիկ։ Պետական դրություն, այսինքն արդեն կառավարության ձեռնարկած այս քայլերից, որ կարոզ արշավը դադարի։ Դե իհարկե ասենք պետք է քայլեր ձեռնարկեն, ասենք դե լիարժե քննարկելու, հիմա այսօր պետք է քայլեր կատարվեն, որ համաճարակ ավելի շատ չտարածվի եւ հիմնական կառավարության ցանկացած քայլ անելուց բացի դա պատասխանատվությունը ժողովուրդն է, որ լիարժեք իրենք գիտակցաբար պետք է մոտենան։ Ճնշմատակության դեպքում, չգիտեմ, հազալու դեպքում, ինչ որ տեսնեմ, որ ասենք թե գրիպային պրոցես կա, ինքը անմիջապես առաստանա, չտարածելով, ասում եմ ամեն մարդ իմանալով, եթե իր պատճառով է իր ընկերը, գործընկերը, դասընկերը, ընտանիքը, ինքը իրեն չի կարող ներել, ինչ ճիշտ հասկացեք։ Եթե ամեն մարդ գիտակցելու օրենքը, ամեն ինչ լավ կլինի։